Ինչպես հայտնի է, երեկ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Օրլիքը ռուսական լրատվամիջոցին տված հարցազրույցում, անդրադառնալով Ղարաբաղյան հիմնահարցի կարգավորմանը, նշել էր, որ այդ կարգավորումը հնարավոր է տարածքների վերադարձ կարգավիճակի դիմաց սկզբունքով, որը արդեն իսկ սոցիալական ցանցերում Ջեյմս Օրլիքի այս տեսակետը քննարկումների առարկա է դարձել։ Այս պահին քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ կփորձենք ամփոփել և քննարկել ու հասկանալ, թե այսօր այս պահին այդ տեսակետը տարածքների վերադարձ կարգավիճակի դիմաց սկզբունքը ինչքանով է արդիական, սա մադրիդյան սկզբունքներ, կազանի փաստաթուղթ, ինչ որ չափով այս տարբերակն է, բայց մեր օրերում գործնականորեն ինչքանով են կիրառելի եւ հնարավոր։ Իհարկե, միանշանակ կիրառելի չէ, եթե նկատի ունենանք հայկական կողմի շահերը, բայց որքանով է կիրառելի, կարծում եմ շատ կիրառելի է տեխնիկապես, այն առումով, որ մենք գիտենք, որ բոլորովին վերջերս մի քանի օր առաջ երկրորդ նախագահի Քոչարյանի տված հարցազրույցից, որ Key West-ում ինքը գրիչի մեկ թեթև հարվածով պատրաստ էր հանձնել տարածքներ ինչ որ բանի դիմաց դարձյալ Key West-յան բանակցությունների ժամանակ, եւ դա ապացուցում է, որ տեխնիկապես հնարավոր է, եթե նախագահան կարող էր գրիչով մեկ գրչի հարվածով եւ պատրաստ էր եւ նստել էր սեղանի առջեւ արդեն ստորագրելու եւ վերջին վարկյանին ադրբեջանցիները հրաժարվեցին, նշանակում է, որ տեխնիկապես ցավոք սրտի ողբերգականորեն դա հնարավոր է։ Հիմա որքան է հնարավոր տեխնիկապես այլ առումով, այսինքն իրականում այն իրականացնելու առումով, ես դժվանում եմ ասել, որովհետեւ կարծում եմ, որ հասարակությունն արդեն դա բացահայտորեն չի հանդուրժի։ Հայ հասարակությունը նկատի ունեմ, հայկական հասարակությունը։ Իհարկե փորձ կարվի, եթե նման որոշում ընդունվի, եթե գան նման եզրահանգման եւ որոշման հանձնելու, փորձ կարվի հիմարեցնել հասարակությանը, պրոպագանդիստական արշավ կվարվի, ցույց կտրվի, թե ինչպիսի հանճարեղ նվաճում է եւ ինչպիսի խոշորագույն դարավոր նվաճում է Արցախի անկախությունը, որը իհարկե տխմարություն է, անկեղծ ասած, դա մեծագույն նվաճում ներկայացնելը, որովհետեւ Արցախը անկախ չէ եւ պետք էլ չի, որ անկախ լինի, Արցախը Հայաստանի մաս է եւ պետք է դե յուրե լինի Հայաստանի մաս, անբաժանելի մաս։ Եվ փորձ կարվի ցույց տալ, որ այդ հողերը հնարավոր չէ պահել, կգտնվեն, գիտեք, տարբեր կամակատարներ եւ ագիտատորներ, որոնք այսպես փրփուրը բերաներին կփորձեն, այո, միակ ճանապարհը տարածքներ հանձնելն է, հողեր հանձնելն է, սա կլուծի խնդիրը մեկ ընդ միշտ, մենք ապրենք երջանիկ, խաղաղ եւ կբարգավաճենք, եւ ադրբեջանցիները դրանից հետո բոլոր ադրբեջանցիները կդառնան նոբելյան խաղաղության մրցանակի թեկնածուներ, այնքան կսիրեն խաղաղությունը եւ հայերին։ Այն նման հիմար բաներ իհարկե կասվեն։ Մյուս առումով տեխնիկապես ձեր հարցին պատասխանելով, ինչպես է հնարավոր, հնարավոր է մեկ տարբերակով, եւ այդ մասին անկեղծ ասած ապշեցուցիչ եւ զարմանալիորեն կերպով երեք ասած այսպես կոչված Դավիթ Բաբայանը, Լեռնային Ղարաբաղի նախագահի այսպես կոչված խոսնակը, որը ասաց, որ տարածքներ հանձնել հնարավոր է միայն պարտության արդյունքում հողով, չգիտեմ ինչ նկատի ուներ, համենայն դեպս դա նույնպես սարսափելի միտք է, եւ դա հենց այն սցենարն է, որից պետք է մենք իրոք եւ իրականում վախենանք, որովհետեւ եթե պատերազմ լինի եւ լինի պայմանավորված պատերազմ, դա իհարկե շատ լավ հնարավորություն կլինի տարածքները հանձնելու, եւ այդ պարագայում պատասխանատվության կանչելու, ավելի շուտ պատասխանատվության հասցեատերերը կարող են ասել, որ տարբերակ չկար, ադրբեջանցիները միևնույն է պատրաստվում էին պատերազմի, հարցակվեցին, դե ինչ արած, մենք չկարողացանք պահել։ Եվ դրա համար ես ուզում եմ վերադառնալ եւ հիշել դարձյալ մեր ստորագրած Շուշիի հռչակագիրը, որտեղ ասվում է, որ լինի դա խաղաղ պայմաններում, թե լինի պատերազմում, մոտարապես այս իմաստն է դրված տեքստում, ամեն պարագայում որևէ հողի, որևէ տարածքի հանձնումը դա պետական ազգային դավաճանություն է։ Պարոն Մարտիրոսյան, հիմա Հայաստանի առաջ իհարկե այս մասին պաշտոնապես չի հայտարարվում, այս մասին մենք լսում ենք տարբեր, այսպես կարելի ասել, ակնարկների միջոցով, Հայաստանի վրա կան նման պարտադրանք հիմա բանակցությունների ընթացքում տարածքների հանձման, որովհետև մենք անընդհատ լսում ենք այս խոսակցությունները, բայց այդպես էլ պետական մակարդակով կարծես հերքում են սա։ Սա ինչ-որ մտավախություն է մեր կողմից, թե իսկապես հնարավոր։ Տեսեք, մտավախություն չկա, նրանք ովքեր ասում են, որ մտավախություն է եւ անհիմն մտավախություն, գոնե հիմա պետք է ամոթ ունենան եւ լռեն, որովհետեւ այդ մասին խոսեց արդեն համանախագահողը, փաստորեն բառացիորեն եւ 100%-ով հաստատեց, որ նման տարբերակ կա սեղանին է։ Երկրորդ հերթին
տեսեք, եթե դու բանակցում ես այդ թեմայի շուրջ, ուրեմն կա ճնշում քո վրա։ Իհարկե ճնշումից կարելի է ազատվել, ես չգիտեմ ճնշումն ում կողմից է, իհարկե կասկածներ կան լրջագույն, թե ում կողմից է, բոլորս էլ հասկանում ենք, բայց պետք է փոխել բանակցային փաթեթի բովանդակությունը, պետք է դադարել բանակցել, որքան որ Հայաստանը բանակցում է տվյալ օրակարգով, այնքան ճնշումներ լինելու են, այնքան Հայաստանը թույլ է։ Եվ այս բանակցությունների օրակարգում Հայաստանը հույս դրել է բլեֆի վրա, որ բոլորին կհիմարացնի, որ Ադրբեջանը վերջին պահին կհրաժարվի, որովհետև ավանդականորեն հրաժարվել է, իսկ եթե հանկարծ մի օր խելոքանա, ավելի շուտ խելացիանա Ադրբեջանը եւ չհրաժարվի եւ վերցնի սա առայժմ լեգալ տարբերակով, հետագայում մնացածը անելու համար ուժով, բռնի ուժով, պատերազմով։ Ինչ ենք անելու մենք։ Մենք ասելու ենք ներողություն, հիմա մենք հետ ենք կանգնում, երբ որ անընդհատ համաձայնել ենք, երբ որ հիմա մենք մեր համաձայնության, մեր հասարակության մեջ ներդնում ենք վիրուս, որպիսի ժողովուրդը սկսի դա անկալելի եւ ընդունելի համարել, տարածներ հանձնել, այսինքն կան մարդիկ, որոնք վախենում են անգամ այդ գաղափարի դեմ մեր խոսելուց, որովհետեւ հասկանում են, որ դա ստեղծում է դժգոհության եւ հակազդեցության ալիք։ Կա բանակցային փաթեթ, կա բանակցային բովանդակություն, որից պետք է ուղակի օր առաջ ազատվել։ Եվ եթե այդքան կամք Հայաստանը պաշտոնական Երևանը չունի, ես չգիտեմ ինչ է լինելու, որովհետև որևէ տարբերակ չկա, այլ սեղանին դա է։ Եվ ասացիք, որ պաշտոնական մակարդակով հերկվում է Հայաստանում, չի հերկվում, երբևէ չի հերկվել, ոչ մի անգամ պաշտոնական մակարդակով չի հերկվել կոնկրետ այսպես կոչված տարածքների մասով, հերկվել է նախկին լղիմի մասով, եւ դա չի վերաբերում ազատագրված 7 տարածքներին կամ դրանցից թեկուզ գոնե մեկին։ Ընդհակառակը, մի քանի օր առաջ Դաշնակցության ղեկավարներից Գիրո Մանոյանը Երկիր մեդիա հերոստանկերությանը տված իր հարցազրույցում բացահայտ հայտնեց, որ կա նման տարբերակ, սակայն միաժամանակ վստահություն հայտնեց, որ այդ տարբերակը ոչ մի արդյունքի չի բերի, որ Հայաստանը դա չի ընդունի եւ այլն եւ այլն, բայց փաստացի Դաշնակցությունը, որը կառավարության մաս է կազմում եւ վստահաբար շարունակելու է մաս կազմել, դա հաստատում է, դա ասում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատում է, որ նման ծրագիր կա, եւ գիտեք, անկեղծ ասած, հիմա ես աբսուրդային եմ համարում կանգնել այստեղ եւ քննարկել, կա թե չկա։ Դա նույն բանն է, որ մենք քննարկենք, մենք հայերեն ենք հիմա խոսում, թե այլ լեզվով։ Այսինքն, այնքան արդեն ապացուցված է մանավանդ Warlick-ի հայտարարությունից հետո, որ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Շատ կարեւոր մի հանգամանք էլ փորձեմ արագ ընդգծել։ Մենք պետք է հասկանանք, որ տեսեք, կան մարդիկ, ովքեր ասում են, գուցե քննարկվում է քաղաքական գործիչներ, իմ կողմից հարգված քաղաքական գործիչներ, պատգամավորներ, որոնք ասում են, գուցե կա, բայց դա կարևոր չի ընդհանրապես, թե ինչ են քննարկում, կարևոր չի, թե համանախագահները ինչ են ասում, կարևորը այն է, որ մենք պաշտպանական գծեր ենք փորում, որ մենք պաշտպանվելու ենք, որ մենք չենք հանձնելու ոչ մի տիսող, մենք օգիտենք չենք հանձնելու, ոչ, քաղաքականությունն այդպես չի աշխատում։ Դու չես կարող լինելով փոքրիկ, ոչնչացած տնտեսությամբ, ոչնչացած ինտելեկտով, ոչնչացած պետական կառավարման մեխանիզմներով երկրում, այսինքն ինքնուրույնությունը կորցրած երկրում բլեֆ անել եւ խաղարկել ամբողջ աշխարհին։ Վերջի վերջո Հայաստանը այս բանակցային ցավալիորեն բանակցային process-ում գործ ունի 3 գերտերությունների հետ՝ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, մեկ տարածաշրջանային տերության հետ՝ դա Թուրքիան է, որը անուղակիորեն արկա է այս բանակցություններում լինելով Ադրբեջանի թիկունքին, եւ մեկ այնուամենայնիվ տնտեսական հզոր պետության հետ, տնտեսապես հզոր պետության հետ, դա Ադրբեջան է։ Որքան էլ մենք մեզ խափենք, թե իրենք նավթային կորուստներ ունենում, նավթի գների անկման հետ կապված ֆինանսական կորուստներ ունենում, դա ինքնախապեյություն է։ Մենք ընդհանրապես նավթ չունենք, բայց մենք գոյատևում ենք եւ ասում ենք, որ կարող ենք հաղթել։ Ինչն է խանգարում Ադրբեջանին լինել ուժեղ դիրքերում։ Հետևաբար ելնել այն դիրքերից, որ ոչինչ կբանակցենք, բայց վերջում կասենք ոչ, եւ այլն, դա սարսափելի սխալական, ես կասեի մեղմ ասած սխալական մոտեցում է, նման բան չկա եւ չի կարող լինել լուրջ քաղաքականության մեջ։ Պարոն Մարտիրոսյան, ամփոփելով Ջեյմս Օրլիքը Մինսկի խմբի ամերիկացի համանախագահն է, այս հայտարարությամբ հանդես եկել ռուսական լրատվամիջոցին տված հարցազրույցում, ես ուզում եմ համանախագահների եւ ընդհանրապես այս խնդրով հետաքրքրվող գերտերությունների մասով խոսենք, թե այդ տարածքների վերադարձը կոնկրետ որ պետության պարտ դրանքը կարող է լինել, որովհետեւ մենք խոսում ենք Ռուսաստանի մասով Սանկտպետերբուրգի հանդիպումից հետո։ Հիմա այս մասին խոսում է Օրլիքը եւ մշտապես շատ է խոսվել, որ Ռուսաստանը պարտադրում է, բայց արևմուտքը ինչ որ չափով փորձում է զսպել սա։ Դուք կիսում եք այդ գնահատականները, թե ո՞վ։ Տեսեք, Օրլիքը փաստում է այն, ինչ կա։ Կա բանակցային process, որին Հայաստանը սիրահոժար
բանակցում է, մասնակցում է եւ բանակցում է հենց այս խնդիրների շուրջ։ Եվ Warlick-ը բացահայտել է, որ կա այդ բանակցային գործընթացը, օրակարգը։ Բանակցային օրակարգը միայն համանախագահող միջնորդ երկրները չէ, որ ձևավորում են ներառյալ Ռուսաստանը, դա ձևավորում են նաև Հայաստանը եւ Ադրբեջանը, որովհետեւ Հայաստանը կամ Ադրբեջանը, եթե չ համաձայնեն որևէ օրակարգի, այդ օրակարգը չի լինի, չեն կարող քեզ պարտադրել, ասեն գալ, արի նստի եւ բանակցիր մի բանի շուրջ, որին դու սկզբունքայինորեն ի սկզբանե դեմ ես, եթե դու դեմ ես, դու ի՞նչ բանակցես, այսինքն բանակցում են արդյունքի հասնելու համար։ Հիմա Հայաստանը ակնհայտորեն դեմ չէ, մենք դա տեսնում ենք, եթե կա նման փաթեթ, Warlick-ը կոնկրետ այս դեպքում չի արտահայտում որևէ վերաբերմունք, այլ արտահայտում է փաստերը։ Կա փաստ եւ արկա օրակարգային բանակցային փաթեթում արկա է այն հանգամանքը, որ Հայաստանը պետք է զիջումներ կատարի ինչ որ կարգավիճակի դիմաց։ Դա է արկա, եւ Warlick-ը խոսում է դրա մասին։ Ակնհայտորեն կան ուժեր, որոնց ձեռնտու է Ադրբեջանին այս իրավիճակից շահած դուրս գալը, իսկ այստեղ փողզիջում չկա եւ միանշանակ սրանից շահելու է Ադրբեջանը, եւ եթե ճնշում լինի, լինելու է այդ ուժերի կողմից։ Հիմնականում խնդիրը կարծում եմ կայանում է սրանում, եթե փոխվի օրակարգը, այլևս չեն լինի որևէ հայտարարություններ։ Պետք է ուշադրություն դարձնենք նաեւ մեկ այլ հանգամանքի վրա, Warlick-ի խոսքում, որտեղ նա ասել է, որ պետք է Արցախի ժողովուրդը նույնպես ունենա իր խոսքը։ Սա բավական հետաքրքիր եւ բավական նոր հանգամանք է ընդհանրապես այս խնդրում, եւ կարծում եմ, որ սա բխում է, մեծապես բխում է հայկական կողմի շահերից, թեև վերջին հաշվով եւ ընդհանուր առմամբ, դարձյալ կրկնեմ, այն օրակարգը եւ այն ֆորմուլան, որը կա, տարածքներ ինչ որ բանի դիմաց, այսինքն մենք պատրաստ ենք վաճառել մեզ համար ամենաթանկը, մեր հայրենիքը, մեր հայրենիքի մի մասը եւ մնացած հայրենիքի անվտանգությունը 100%-ով հանուն ինչ որ եթերային ոչինչ չնշանակող, ոչ մի արժեք չունեցող, ոչ մի երաշխիք չտվող բանի համար, դա լինի կարգավիճակ, անկախություն, ճանաչում թե այլն։